Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վարչապետի ելույթը պահպանողական քաղաքական գործողություն համաժողովում։ Վարչապետ Օրբան, հարգելի հյուրեր, տիկնայք և պարոնայք, ինձ համար պատիվ է հնարավորություն ունենալ ներկայանալու ձեր առջև պահպանողական քաղաքական նախաձեռնության համաժողովին և դիմելու համաժողովի շատ հարգված մասնակիցներին։ Արդեն 50 տարի է, ինչ տեղի ունեցավ պահպանողական քաղաքական նախաձեռնության առաջին համաժողովը, որը հիմք դրեց ավանդական արժեքների պաշտպանության պայքարին։ Սակայն վերջին և սպասվող համաշխարհային գործընթացները ցույց են տալիս, որ մեր դարավոր ավանդույթներն ու ազգային ինքնությունը պաշտպանելուն ուղված ջանքերը պետք է հել ավելի ամրապնդվեն։ Աշխարհակարգն այսօր էական փոփոխություններ է կրում, միջազգային միջավայրը փոխվում է և այդ մարտահրավերներին դիմակայելը համակարգված ջանքեր է պահանջում։ Միասին աշխատելով մենք կարող ենք նպաստել դրական զարգացումներին ի պաշտպանություն մեր ընդհանուր արժեքների, համաժողովի ընթացքում նշեց վարչապետը։ Ներկա էին կառավարության անդամները և այլ հաստատությունների ներկայացուցիչներն ու մի շարք հյուրեր։